Բարև բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ լրատվական ռադիոյի եթերում, իր աշխատանքն է շարունակում թարմ ուղեղով հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես պարզապես նրանց համար, ովքեր հետևում են մեր հաղորդմանը YouTube-ում, ասեմ, որ հաղորդման առաջին մասը կարող եք դիտել անմիջապես այս հաղորդման ներքևում տեղադրված հղումով։ Այսօր տաղավարում ձեզ համար աշխատում է Լարա Առաքելյանը և իմ հյուրն է ժողովրդագիր Ռուբեն Եգանյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Եթե խոսենք մշտական բնակչության թվականակից, հա, պարոն Եգանյան, ըստ էության 98 թվականի մարտահամարին շատ մեծ էսպես վերապահումով ենք մոտենում, քանի որ բավական խառը տարիներ էին այդ։ Նախ 98 թվականի մարտահամարը մեր կողմից, երկրի կողմից չընդունվեց և չկիրարկվեց որպես ժողովրդագրական տվյալ։ Հասկանանք, ինչ պատկեր է, հա, այդ իմաստով, ինչ թվեր դուք ունեք, ինչպիսին է մշտական։ Երբ որ չընդունվեց 90-ական, այդ 89 թվականի մարտահամարը 1900, մենք շարունակեցինք հաշվառումը, ազգային վիճակագրական ծառայությունը շարունակեց հաշվառումը բնակչության ընթացիկ հաշվառման տվյալների շարժը շարունակեց։ Ուրեմն, ըստ այդ տվյալների մենք, ասեմ մոտավորապես էլի կասեմ, 91 թվին ունեինք մոտավորապես 3.5 միլիոն բնակիչ, դրան գումարած ուրեմն փախստականների հանդիպական հոսքերի դրական մնացորդը, որը մոտավորապես կազմում էր 250,000 մարդ, ուրեմն հաշվեք, մենք ունեցել ենք մոտավորապես 91 թվականի տվյալներով 3.750,000+ մարդ։ Այսօրվա տվյալներով վերջին մարտահամարի ուրեմն մշտական բնակչության թվականակը կազմում է 3.200,000 մարդ, իսկ առկա բնակչության թիվը 3.873,000, եթե հիշողությունս չի դավաճանում, մարդ։ 2.5 միլիոնից ավելի, մի խոսքով, մի փոքր։ 2 միլիոն, կներեք, ուրեմն 3 միլիոն դա մշտական բնակչությունն է, 3.200,000, եթե չեմ սխալվում։ Առկա բնակչությունը 2.873,000։ Կարծում եմ, այս մարտահարմարին հաջորդած տարիներին նորից մենք բնակչության արտահոսք ենք ունեցել, ուրեմն այդ թվականակը նվազել է մոտավորապես 3.800,000-ի, կարծում եմ, 2.800,000-ի։ Այսինքն հաշվեք, թե մենք ինչ, ուրեմն բնակչության ինչպիսի նվազում ենք ունեցել, կորուս չասեմ, անկում չասեմ, ինչպիսի նվազում ենք ունեցել, ահռելի նվազում ենք ունեցել բնակչության, դժբախտաբար ամբողջ դժբախտությունը այն է, որ այս միտումը դեռևս շարունակականն է լինելու։ Առայժմ ես չեմ տեսնում նախադրյալ, որպեսզի այս առումով իրավիճակը շտկվի կամ փոխվի։ Սիրիայից նկատվող ներգաղթը չի հաստել։ Ուրեմն Սիրիայից, երևի դուք ավելի ճիշտ կանեք, մտնեք ինտերնետ և փորձեք ինքներդ հասկանալ Սիրիայից ինչքան մարդ է եկել։ Դրանք առանձնապես մեծ թվեր չեն, և ամբողջ ցավը նրանում է, որ այդ հոսքը, որ այդ մարդիկ գալիս են, այդ մարդիկ չեն կարողանում ստեղ հիմնականում հարմարվեն, համակերպվեն կամ ինչ-որ հիմքեր ստեղծեն իրենց համար, և շատ հաճախ նրանց նորից վերադառնում են, իսկ եթե չեն վերադառնում, ապա նրանց սաղ մտայնությունը միտված է նրան, որպեսի փորձեն ինչ-որ այլ երկիր։ Ունեցել ենք նման նախորդ փորձը, դա Իրաքի ժամանակներն էին, որոնք նույնպես փախստականի կարգավիճակով ժամանեցին, թվերը չեմ ասի, թե ինչքան եկան, բայց այսօրվա դրությամբ կարծում եմ, թե համարյա մարդ չի մնացել նրանցից երկրում։ Այսինքն գրեթե ամբողջությամբ կամ վերադարձել են, կամ տեղափոխվել։ Ավելի շուտ չեմ վերադարձել, որտեղ այնտեղ վերադառնալու հնարավորություն և իմաստ չկա, այդ ավանտյուրայա վերադարձը, ավելի շուտ իրանք ինչ-ինչ ճանապարհներով ուրեմն մեկնել են երրորդ երկրներ, հիմնականում զարգացած երկրներ։ Ըստ էության գալիս ենք համաշխարային այսպես հոսքերին մարդկանց, մի փոքր էլ նախատեսել եմ հենց դրանից խոսել, հասկանանք, թե աշխարհում առհասարակ ինչ է տեղի ունենում այս իմաստով, գրեթե ողջ աշխարհը պատերազմում է և փախստականների այդ մեծ հոսքը դեպի Եվրոպա գնալով ավելի ու ավելի ահագնանում է։
ինչ պատկեր է աշխարհում առհասարակ ժողովրդագրության տեսակետից։ Ուրեմն, թվային առումով կամ երևույթների առումով երևի թե կասեմ ինչպիսին է, որովհետև դրանք ակնհայտ են։ Ուրեմն, միգրացիոն երևույթը շարունակական երևույթ է, դա տեղի ա ունեցել միշտ, տեղի ա ունենալու նաև ապագայում, դա բնականոն երևույթ է, երբ որ մարդիկ փորձում են իրանց խնդիրները այ տարբեր ուրեմն մեկնումներով կամ բնակավայրը փոխելով լուծել։ Բայց այդ լուծումները կամ այդ խնդիրները, որ առաջանում են, մի քանի ուրեմն հարթությունների են վերաբերում։ Առաջին հարթությունը դա սոցիալ-տնտեսական հարթությունն է, երբ որ մարդը ավելի անբարեկարգ միջավայրից փորձում է ավելի բարեկարգ միջավայր գնալ և փորձում է իր ուրեմն հնարավորությունները առավել լիարժեք իրականացնել իր պայմանները բարելավելու նպատակով։ Ուրեմն այս միգրացիան միշտ եղել է։ Բացի դրանից, ուրեմն միգրացիայի երևույթը շատ մեծ ծավալներ է ընդունում տարբեր ռազմաքաղաքական ուրեմն երևույթների, ինչու՞ չէ նաև ասենք թե պահպանական, բնակլիմայական երևույթների հետևանքով։ Ուրեմն սա, ուրեմն, եթե նա բնականոն միգրացիա հաշվենք, սա ուրեմն ոչ այնքան բնականոն միգրացիանա կամ ուրեմն, հա, հարկադիր միգրացիանա, այտենց տերմին գոյություն ունի հարկադիր միգրացիա։ Հիմա այսօրվա դրությամբ համաշխարհային մասշտաբով գոյություն ունեն և սրանցից առաջինը և երկրորդը։ Այս վերջի տարիներին, վերջի 1-2 տարիների ընթացքում կարծես թե ավելի սկսում է գերակշռել կամ նուչ գերակշռել չասեմ, կամ ծավալների աճը արձանագրում երկրորդի առումով, այսինքն աշխարհակաղակական իրավիճակի ռազմական ուրեմն երևույթների հետ պայմանավորված միգրացիոն հոսքերը։ Այն եղել է, կա առաջինը կամ բնականոն միգրացիոն հոսքերը եղել է, կա և շարունակվում է, դրա վկայությունն է հանդիսանում ուրեմն երրորդ երկրներից շարունակական ուրեմն անընդմեջ հոսքը դեպի զարգացած երկրներ ուրեմն ամեն գնով և ճանապարհով հնարավոր։ Նու աֆրիկյան երկրներից, եվրոպական երկրներ, ասենք Մեքսիկայից, լատինաամերիկյան երկրներից, Ամերիկայի միացյալ նահանգներ եւ այլն, բավական ծավալուն հոսքեր են սրանք եւ մահվան գնով մարդիկ փորձում են ամեն գնով, ուրեմն այստեղ մեծ դերակատարում ունի այդ հոսքերի ձևավորման պահպանման մեջ այսպես կոչված քրեական աշխարհը, որ դա շատ մեծ բիզնես է այսօրվա դրությամբ աշխարհում ամենալավ, ամենաշահավետ ասեմ բիզնեսներից մեկն է, որը գրեթե հավասարազոր ուրեմն ֆինանսական բան ունի, ծավալներ ունի, ասենք այդ թմրանյութերի բիզնեսի հետ։ Հիմա ինչ վերաբերում է այս հոսքին, որը վերջի մի քանի տարիներին ու համենայն դեպս որից Եվրոպան փորձում է այսօր ինչ-որ լուծումներ գտնել, այդ հոսքը ուրեմն իմ գնահատմամբ, ես դժվարանում եմ ուրեմն միանշանակ գնահատականներ տալ, որովհետև տրամաբանություն ինձ համար ենքանել ընկալելի չի այդ հոսքի ուրեմն ակունքները, տենց ասեմ։ Նու առաջինը, երբ որ այն գործողությունները կատարվում էին զարգացած երկրների կողմից այդ ուրեմն արաբական երկրներում, նու կամ նպաստում էին այդ գործողությունների ծավալման, ուրեմն միանշանակ կարելի էր այս հետևանքները ենթադրել ու պատկերացնել։ Դրա համար իմանալով, որ այդ երկրները ունեն բազմաթիվ վերլուծական ծառայություններ, որոնք շարունակաբար զբաղվում են համաշխարհային ուրեմն քաղաքականությամբ, ուրեմն քայլերի գնահատմամբ, փորձագիտական ուրեմն ճանապարհներով եւ այլն, ես չեմ կարող մտածել, որ այս հետևանքները չեն կախտեսվել, երբ որ արվում էին այն նշած այն քայլերը այդ երկրներում, այսինքն տարբեր այդ դիկտատորների ուրեմն նպաստումը դրանց ուրեմն անկման փորձերը, ժողովրդավարություն տարածել նման երկրներում, ուրեմն այնքան ակնհայտ էր, որ դա դատապարտված էին այդ քայլերը այն իրավիճակներին, որ այսօր տեղի ունեն այդ բոլոր երկրներում, գրեթե բոլոր երկրներում, նույն ասենք թե Լիբիայում, նույն Թունիսում, նույն Եգիպտոսում,
որը հիմա նու ամենաարտարոց վիճակը երևի թե Սիրիայում է։ Ուրեմն մնում է ինձ ենթադրել, որ հայեր ստացել են այն իրանք, ինչ որ ուրեմն ցանկանում էին։ Դե հիմա ցանկանում էին ցանկանում էին ունենալ, ասենք, մի տարվա ընթացքում 1 միլիոն ուրեմն անօրինական միգրանտ Փաքստան, Եվրոպայում ստացել են, ունեն։ Հիմա փորձ պետք է անեն, թե ինչ են անելու դրանց ընդ որում, ասեմ ձեզ, այդ խոսքը չփրծավ այդ անցյալ տարվա ուրեմն այդ 1 միլիոն փաքստաններով չփրծավ, դա շարունակվելու է։ Դա շարունակվելու է։ Ինչ վտանգակրում եվրոպական քաղաքական։ Ու եվրոպական քաղաքակրթության համար դա մեծագույն վտանգակրում, որովհետև նու չակերտավոր հաջողությամբ տապալվեց իրանց այն քաղաքականությունը, որ մշակույթային ինտեգրացման եւ այլ եւ այլ։ Այսօրվա իրավիճակը ապացուցում է, որ ինտեգրացում տեղի չի ունենում։ Այդ փախստականները կամ այդ երրորդ երկրներից միգրացիոն ներհոսքը ներփակվում է նոր ելնելով սոցիալ տնտեսական եւ այլ պատճառներից ներփակվում է իր մեջ, ստեղծում է ուրեմն գաղթօջախներ, այդ գաղթօջախները ապրում են լրիվ այլ կյանքով, քան իրանց կողքի աբորիգինները կամ տեղաբնակները, եւ որում ստեղծում անես իրավիճակ, ընդ որում դա բերելու է, նաև բերում է, արդեն բերել է եւ բերելու է հետագա խորացմանը այդ երկրների ուրեմն ժողովրդաբնակչության կազմերի, ազգային կազմի փոփոխություններին։ Ուրեմն այսօրվա դրությամբ նու բերենք Ֆրանսիայի օրինակը, բնակչության 20-ից 25%-ը ուրեմն մուսուլմանական բնակչությունն է։ Իրանց աճի տեմպերը մի քանի անգամ գերազանցում են տեղաբնակների աճի տեմպերին։ Ուրեմն իրանց տեսակարար քշիրը բնակչության թվում շարունակաբար աճում է եւ աճելու է, շարունակելու է աճել։ Դա բերելու է բնակչության կառուցվածքի փոփոխությանը։ Ու ժողովրդագրական պայմաններում բնակչությունը դա ընտրողներն են, ընտրողների թվում ավելի մեծ ուրեմն այլ մշակույթի կրողների լինելը բնականաբար բերելու է ուրեմն իրավիճակի համապատասխան որոշումների ընդունմանը։ Այո, այո, այո։ Այսօր դա մեծագույն խնդիր է ծառացած եվրոպական գրեթե բոլոր երկրների առաջ։ Հսկանալի է, պարոն Եկանյան, շատ շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ հյուրընկալվեցիք մեր տաղավարում։ Հարգելի ուղդիրներ, ես պարզապես հիշեցնեմ մեր հյուրներ՝ ժողովրդագիր Ռուբեն Եկանյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ եւ ցանկանում եմ, որ իմ, ասենք, թե այն ոչ այնքան լավ կանխատեսումների չիրականանան, բայց դրա համար պետք է որոշակի ուրեմն պայմանների ստեղծում, որը միայն խոսակցության թեմա է։ Պետք է դասեր քաղենք պարզապես իրավիճակին։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հաջորդ թողարկմանը։ Եղավ։